ճակագրություն ունեք, Հայաստանում թիվ ինքնասպանությունների նույն կրոնական կազմակերպությունների պատճառով կամեմոների ազդեցության տակ հիմա ինչպիսին է, 5-10 տարի առաջ ինչպիսին էր։ Գիտեք ինչ, ես դա չունեմ եւ շատ սխալ կլինի, եթե ես չունենալով ինչ-որ մի մոտավոր թիվ ասեմ, բայց ես շատ լավ գիտեմ, որ դա կորագից է եւ տարիների ընթացքում հանգամանքների բերումով այն ունի, այսպես ասեմ, բարձրանալու միտում եւ իջել։ Հիմա որ աս տենդը շոշանն է։ Այդ հիմա ես կարող ասել բարձրանալու միտում ունի։ Ինչու՞։ Ինչու՞, ուրեմն դերահասության շրջանը նաեւ մենք որ վերցեցինք իր ընդհանուր զարգացման, ներքին զարգացման փուլերը, բայց դրանք ընդհանուր հանգամանք կարող են սոցիալական պայմաններ հանդիսանալ։ Ընտանիքը, եթե ասենք ոչ բարենպաստ ընտանիք է, շատ հաճախ այդ ընտանեկան հարաբերություններում այդ դերակատարումը, դերահասը, որ ունի իր ընտանիքում, կարող է նույնպես դա վերել ինքնասպանության, այլևս չեմ ուզում այս պայմաններում ապրել, կամ փախուստի են դիմում։ Շատ հաճախ սոցիալական եւ ասենք թե ֆինանսական, տնտեսական վիճակը նույնպես կարող է այդպիսի, այսպես, պատրվակ լինել ինքնասպանության, դերահասների ինքնասպանության համար։ Եվ տեսեք, նույնիսկ ասենք թե շրջանավարտները, որ արդեն 8-րդ դասարան, 10-րդ դասարան, շրջանավարտները, որ պետք է անպայման, գիտեք, չէ, այդ հանդիսությամբ հանդես գան եւ այլ, բայց կան ընտանիքներ, որոնք տնտեսական վիճակը ծանր է եւ չի կարող այդ զգեստը։ Եվ եղել են դեպքեր, որ եղել են ինքնասպանություն։ Եվ եղել են դեպքեր, ուրեմն տեսնում եք, որ սոցիալական վիճակը պատմույն է, նույնպես կարող են պատճառ հանդիսանալ։ Գիտեք ինչ խթան է դա, մի տեսակ կայծ է պետք։ Բայց այսօր իրազեկվացության մակարդակը նույն աղանդավորների մասին, էմունների մասին բավական բարձր է, պիտի որ նվազ լինի, պարոն Պողոսյան։ Թիվը պիտի որ նվազ լինի դեռահասների ինքնասպանության այդ խմբերի ազդեցության պատճառով։ Գիտեք ինչ, գիտեք ինչ, աղանդավորությունը դա գաղափարախոսություն։ Իսկ երբ դերահասը ընկնում է այդ գաղափարախոսության ճիրանների մեջ, նա դեռևս քննադատական մտքի զարգացում չունի, նա կարող է հալած յուղի տեղ ընդունել այն, ինչ որ իրեն ասում են, եւ միանգամից իր համար, եթե դա հոգե հարազատ է, շատ սուբյեկտիվ է, նա միանգամից կարող է ընդունել։ Այդ այսպեսի խնդիր ունենք, էմոնների խնդիրը նույնպես։ Տեսեք, դա խումբը եւ այնտեղ էլ կա, որ ինքնասպանությունը անեության մեջ գնալը, դա մի նոր կյանք ստեղծելն է։ Գիտեք ինչ, ինքնասպանությունը, նորից եմ ուզում կրկնել, դերահասության շրջանում մի տեսակ այլ իրականության մեջ հայտնվելու ցանկություն է։